քիչ մանրամասների մեջ մտնենք, պարոն Գրիգորյան եւ հարգելի գործընկերներ։ Տեսեք, մենք ինչ ենք ասում ըստ էության։ Մենք ասում ենք, որ հասկանում ենք, որ բիզնեսը այսօր բիզնեսի առնվազն որոշ ոլորտներ ունեն եւ կունենան ֆինանսական, տնտեսական բարդություններ։ Մենք ասում ենք հետեւյալը, որ առաջարկում ենք ճգնաժամային վարկային պորտֆելներ բիզնեսին, որի էությունը հետևյալն է. 50%-ը ֆինանսավորման իրականացնում են առևտրային բանկերը եւ վարկային կազմակերպությունները, 50%-ը ֆինանսավորում է կառավարությունը։ Մինչև 50%-ը ֆինանսավորում է կառավարությունը, կառավարության տված ֆինանսավորումը 1% է, իսկ բանկերի եւ վարկային կազմակերպությունների տոկոսները նույնպես սուբսիդավորում է կառավարությունը, այսինքն տնտեսվարողը 0%-ով ստանում է վարկային միջոցներ։ Այդ վարկային միջոցները ֆինանսավորում ստանում։ Այդ ըստ էության դա այս տրամաբանությամբ այնքան է վարկային միջոց չի ստացվում, որ ֆինանսական վարկային միջոցը։ Այս միջոցները կարող են օգտագործվել հետևյալ նպատակներով. տնտեսվարողներին, աշխատակիցներին աշխատավարձ կամ դրան հավասարեցված վճարումներ եւ դրանց գծով հարկերի վճարում։ Մենք այստեղ առաջարկում ենք յուրաքանչյուր աշխատակցի դեպքում ոչ ավել քան ամսական 500 000 դրամ գումարի չափով եւ ոչ ավել քան 3 ամսվա համար։ Այսինքն այստեղ ի՞նչ է տեղի ունենում, քանի որ ընկերությունները, եթե ունեն դժվարություններ աշխատողներին աշխատավարձ վճարելու, մենք ասում ենք, փողը կտանք բանկերի հետ համատեղ, դուք վճարեք առանց տոկոսի, այսինքն որևէ տոկոս չի առաջանում, պետությունը վճարում է տոկոսը։ Երկրորդ ուղղությունը՝ հումքի գնում կամ ներմուծում, այն դեպքում, եթե հումքի ողջ ծավալը պետք է օգտագործվի Հայաստանում պատրաստի արտադրանք ստանալու նպատակով եւ վարկառու տնտեսվարողը տնորինում է անհրաժեշտ համապատասխան արտադրական հզորություններ, այսինքն արտադրությունը կազմակերպելու համար։ Սարքերի եւ սարքավորումների, այդ թվում գյուղատնտեսական նշանակության ներմուծում, այն դեպքում, եթե տվյալ սարքերը եւ սարքավորումները պետք է օգտագործվեն Հայաստանում արտադրություն կազմակերպելու կամ արտադրությունը ընդլայնելու նպատակով, այսուհետեւ սարքավորումների վարկեր։ Հաջորդը՝ էլեկտրաէներգիայի, ջրի եւ գազի գծով ծախսերի իրականացում, բայց յուրաքանչյուր ծառայության դեպքում ոչ ավել քան ամսական 5 միլիոն դրամ գումարի չափով եւ ոչ ավել քան 3 ամսվա համար։ Առևտրող զբաղվող ընկերությունների կողմից սննդի ներմուծում, այն դեպքում, եթե գնված կամ ներբուծված ապրանքը պետք է իրացվի Հայաստանի Հանրապետությունում, պարտանյութ սերմ տնկի եւ գյուղատնտեսական նշանակության այլ հումքի գնում կամ ներմուծում, այն դեպքում, եթե ներմուծվող ողջ ծավալը պետք է օգտագործվի Հայաստանում։ Ես երեկ եթերում ասացի, որ գյուղատնտեսական վարկերը 0%-ով անեն, իրականում ավելի քիչ է ստացվում, որովհետև մի մասը մենք համաֆինանսավորում ենք, այսինքն նույն սկզբունքը գյուղատնտեսության մեջ ենք օգտագործում։ Ուրեմն օժանդակության գործիքների ներքո տրամադրվելիք վարկերի նկատմամբ հիմնական պահանջները։ Պահանջները հետևյալն են. Պետք է լինի Հայաստանի Հանրապետության դրամով վարկը, համաֆինանսավորման գործիքի դեպքում ֆինանսական կազմակերպության կողմից տրամադրվելիք մասը կարող է լինել արտարժույթով, բայց Հայաստանի կառավարության կողմից տրվող մասը լինելու է դրամով։ Ժամկետը միջև 24 ամիս։ Վարկի առավելագույն գումարը 500 միլիոն դրամ, միլիոն դրամին համարժեք, սակայն համաֆինանսավորման կամ վերաֆինանսավորման առավելագույն չափը չի կարող գերազանցել 250 միլիոն դրամը։ Վարկային միջոցների օգտագործման կարգը միայն այն անկանխիկ և բանկային փոխանցումներով։ Առավելագույն ինտեգրալ տոկոսը 0-ից մինչև 6% տարեկան, կախված կիրառվող օժանդակության գործիքի համար սույն ծրագրով սահմանված կանոնից։ Հիմա այստեղ նաև համաֆինանսավորման չափերի հետ կապված խնդիր կա, առաջարկվում է աշխատավարձի պարագայում համաֆինանսավորում մինչև 50%, հումքի պարագայում 40%, սարքավորումների պարագայում 25%, կոմունալ ծախսերի դեպքում 45%, այսինքն կառավարության հատվածն ասա։
ռիսկի չափը, սննդի ներմուծման պարագայում 30%, գյուղատնտեսության պարագայում հակներեք ոչ թե 50%, այլ 35%։ Հիմա այս փաթեթը մենք առաջարկում ենք, և ես կարծում եմ նաև այս տեքստը կհրապարակենք, 1-2 օրվա ընթացքում ունենանք հանրային քննարկում, և հանրային քննարկման արդյունքներով մեծացնենք, ավելի լավարկենք այս նախագիծը, և արդեն որպես կառավարության որոշում հաստատենք, որ պահին, որ պատրաստ կլինենք, և ես ուզում եմ ասել, որ ինչպես ազգային ժողովում ներկայացրի, մենք հարկային, որովհետև շատ է քննարկվում, հարկային արձակուրդի գաղափարը վատ գաղափար ենք համարում, որովհետև մի կողմից ասում է, որ կառավարությունը այս ծախսը պիտի անի, նույն նախադասությունից հետո ասում են կառավարությունը բոլորին հարկային արձակուրդ պիտի տա, որ կառավարությունը բոլորին հարկային արձակուրդ պիտի գա, կամ ոչ բոլորին, այդ ծախսերը ինչով պետք է իրականացնի։ Եվ հետևաբար մենք ասում ենք, որպեսզի մեր երկրի բնականոն կյանքը ապահովենք, պետք է մարդիկ պատրաստ լինեն իրենց սովորական ծախսերը, հարկերը, վճարումները և այլն անել։ Իհարկե ճգնաժամը չենք կարող շրջանցել և արհամարել, դրա համար կառավարությունը այսպիսի միջոցներ է ներդրում, այսինքն քաղաքացու հետ մասնակցում ենք հարկերի վճարմանը, պայմանավորվել ենք, որ բանկերը վարկերի հետ կապված արդեն անհատական իրենց հաճախորդների շրջանակների հետ կաշխատեն, այո, մենք համարում ենք, որ կարող են լինել սոցիալական որոշակի ճգնաժամային երևույթներ, դրա համար նախատեսել ենք 25 միլիարդ դրամի չափով սոցիալական աջակցության փաթեթ, բայց այս փաթեթը նույնպես պետք է շատ ճիշտ նախագծվի, որպեսզի ամեն դրամը հասնի հասցեական այն մարդկանց, ովքեր դրա ռեալ կարիքը ունեն։ 80 միլիարդ դրամից փաթեթի բովանդակությունը հետևյալն է։ Մենք դա պետք է ֆինանսավորենք բիզնեսի վերակազմակերպման գաղափարներ և ծրագրերը, որոնք էլ եմ ասում միտված են ետ ճգնաժամային աշխարում Հայաստանի և կոնկրետ բիզնեսի ընկերությունների դիրքերը լավացնելուն, որովհետև հիմա կա մի ընդհանուր ընկալում, կարծում եմ, որ այս կորոնավիրուսից հետո աշխարհը այլևս չի լինելու նախկինը, բայց թե ինչպիսին է լինելու, սկսած սպառողական վարքագծի փոփոխություններից, այս պահին դժվար է կանխատեսել, և մեր ուղերձը, մեր բիզնեսին և մեր հանրությանն այն է, որ հիմա իսկապես այդ ինտելեկտուալ վերլուծական աշխատանքի ժամանակն է, և բոլոր բիզնեսները, բոլոր գործունեության տեսակները վերակազմակերպելու և վերանախագծելու ժամանակ են, որպեսզի այդ բիզնեսները, այդ գործունեության տեսակները մրցունակ լինեն ետ կորոնավիրուսային աշխարհում։ Հիմա երկրորդ հարցը, որը պիտի դրվի, բնականաբար պետք է հարցրեն, ասեն ինչ ենք մենք բանկերին ներգրավում այս պրոցեսի մեջ։ Դրա համար կա շատ հիմնավոր պատճառ։ Ամենակարևոր պատճառն այն է, որ մենք կառավարությունը սովորաբար ծրագրերը գնահատելիս շատ ավելի հեշտ է տրվում որպես քաղաքական մարմինների էմոցիոնալ ճնշումների, և մենք կարող ենք էմոցիոնալ որոշումների հետևանքով գումարները ոչ արդյունավետ օգտագործելու գայթակղությանը տրվել։ Մեզ պետք է, որ ծրագրերը գնահատող մասնագիտացված և ոչ էմոցիոնալ մարմին, որը պատրաստ լինի ծրագրի ռիսկ որոշակի վերցնել, ռիսկով արդեն այդ ինչ ստանձնած ռիսկով որոշակի գնահատում իրականացնել։ Բայց մենք հասկանում ենք նաև, որ այստեղ էլ ամեն ինչ իդեալական չի, դրա համար մենք երեք քննարկեցինք այս ծրագիրը գործարկելուց հետո ինքը անընդհատ մոնիտորինգի տակ կլինի, եթե տեսնենք, որ ինչ-որ բան չի աշխատում, մենք կվերադառնանք բովանդակությանը և արդեն բովանդակության մեջ կանենք փոփոխություններ։ Ուզում եմ ասել, որ տնտեսական հակաճգնաժամային գործողություններ իրականացնող խումբ կա դեֆակտո ձևավորված, այսինքն դա կառավարության տնտեսական բլոկն է, մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով, նաև ազգային ժողովի ներկայացուցիչներ կան ներգրավված, մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով, և մենք մեր մատը պահելու ենք տնտեսության զարգերակի վրա, և ամեն օր
անհրաժեշտ փոփոխությունների կիրականացնենք և ազդակներից կանենք հետևություններ։